քանի որ շատ փորձագետներ այսպես նշում են, հա, որ հենց կոնկրետ Սյունիքի ուղղությամբ մեծ վտանգ կա այս ֆոնին։ Այս իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը, իշխանությունը անվտանգության խորհրդի նիստ արդյոք ինչու չի հրավիրում եւ վտանգները գնահատվել են, թե ոչ Սյունիքի ուղղությամբ։ Նախ ես ձեզ ասեմ, որ անվտանգության խորհրդի նիստ պարբերաբար է հրավիրվում։ Ասենք, օրինակ, վերջին մեկ շաբաթվա ընթացքում կամ ամսվա ընթացքում երևի 4, 5, 6, բայց հաղորդագրություններ չեն լինում, բայց այդ նիստերը նրա համար չեն, որ Սյունիքի հետ կապված վտանգ կա։ Ես այդ հայտարարությունները համարում եմ սադրիչ, պրովոկատիվ, մի րոպե, մի րոպե, ես այդ հայտարարությունները համարում եմ սադրիչ, պրովոկատիվ, ես այդ հայտարարությունները համարում եմ չհիմնավորված եւ Հայաստանի քաղաքացիների շրջանում անհանգստություն, խուճապ եւ անորոշություններ գեներացնելու համար։ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը համաձայնեցրել են խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագիծը եւ, ինչպես ասել են, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ նոր պատերազմ չի լինելու, լինելու է խաղաղություն։